կզրուցենք Ալբերտ Բազեյանի հետ։ Պարոն Բազեյան, ինչ անել, որ այս անգամ հավաքական ընդդիմությունը հաջողի եւ չկրկնվի 2021-ի սցենարն, օրինակ։ Ես բազմիցս եմ հայտարարել, որ ընդդիմադիր ազգային ուժերի ղեկավարները պետք է մի կողմ թողնեն իրենց անձնական համակրանքներն ու հակակրանքները, մի կողմ թողեն իրենց արտաքին քաղաքական կողմնորոշումները ռուսամետ կամ արևմտամետ, մի կողմ թողնեն իրենց ապագա պաշտոնի հավակնությունները, համախմբվեն, ձևավորեն հզոր մի քաղաքական միավորում, դաշինք, եւ մինչեւ այս տարվա գարնան վերջը պետք է ոտքի անել մեր ժողովրդին ու կազմակերպել անհնազանդություն գործող ապազգային թրքամետ իշխանություններին։ Այսինքն ընտրություններով չեք հավատում իշխանափոխություն։ Ընտրություններով էլ էր հնարավոր, բայց լավագույն տարբերակը Նիկոլը փողոցով եկել է, փողոցով էլ պետք է գնա։ Ուրեմն մինչեւ այս տարվա գարնան վերջը ամբողջ Հայաստանով մեկ հարկավոր է ոտքի անել մեր ժողովրդին եւ կազմակերպել անհնազանդություն գործող ապազգային թրքամետ վարչախմբին։ Պետք է պարտադրել Նիկոլ Փաշինյանի եւ իր կառավարության հեռացումն ու գործող ազգային ժողովի լուծարումը։ Կարճ ժամկետի համար ձևավորել ժամանակավոր անցումային կառավարություն, որը կնախապատրաստի եւ կկազմակերպի ազգային ժողովի արդար օրինական ընտրություններ։ Բնականաբար մենք ակնկալում ենք, որ իշխանության եկած նոր իշխանություն ձևավորող ազգային իշխանությունները իրականացնել են մեր ժողովրդի նպատակներն հետապնդող, մեր ազգային պետական շահերից բխող արտաքին եւ ներքին քաղաքականություն։ Հայաստանում հաստատվելու է օրենքի գերակայություն, իրական արդարադատություն, սոցիալական արդարություն եւ քաղաքացիների իրավահավասարություն։ Ազատ են արձակվելու Նիկոլ Փաշինյանի հրահանգով եւ քաղաքական պատվերով ուրեմն ապօրինաբար կալանավորված մեր բոլոր հայրենակիցները։ Իսկ Նիկոլը եւ նրա թիմակից ու գաղափարակից պաշտոնյաները պետք է ենթարկվեն Հայաստանի օրենսդրությամբ սահմանված կարգով դատական պատասխանատվության։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ նախկիններին, նաև այն ուժերին, որոնք քաղաքական հայտ են ներկայացրելու, մասնակցելու ընտրություններին, հունիսի 7-ին ժողովուրդը քաղաքական աղբանոցն է նետել։ Նիկոլը չարաչար սխալվում է, Նիկոլը հոգեխանգարմունքի մեջ է իշխանությունը կորցնելու վախից։ Նիկոլը հայտարարում է, որ եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը չունեցավ սահմանադրական մեծամասնություն, ապա լինելու է սեպտեմբերին պատերազմ։ Որևէ քաղաքական ուժ, ովքեր որ հայտ են ներկայացրել մասնակցելու Հայաստանի ազգային ժողովի ընտրություններին, որևէ քաղաքական ուժ կամ դաշինք չի հայտարարել, որ իշխանության գալու դեպքում հրահրելու է պատերազմ։ Մենք պատերազմ չենք ուզում։ Մեզ ժամանակ է պետք պատերազմ սկսելու, պատերազմ Արցախն ազատագրելու համար։ Դրա համար պետք է նոր իշխանություն ձևավորվի, ազգային իշխանություն, որը կիրականացնի ճիշտ դիվանագիտություն, մենք կկարգավորենք մեր հարաբերությունները մեր արտաքին գործընկերների հետ եւ տարիներ հետո նրանց ռազմաքաղաքական աջակցությամբ հզորացնելով մեր բանակը ազատագրելու ենք Արցախն ու մեր հայրենիքի բռնազավթված մյուս տարածքը։ Ազատագրելու Արցախը պատերազմով։ Այո, պատերազմով։ Այլ կերպ հնարավոր չի։ Ես ասում եմ հիմա չէ։ Երբ որ մենք ձևավորենք ազգային իշխանություն, մեր, ասացի, ճիշտ դիվանագիտության միջոցով մեր արտաքին ռազմաքաղաքական գործընկերների հետ կբարելավենք հարաբերությունները, կզորացնենք մեր բանակը եւ կազատագրենք Արցախը։ Իսկ ընդհանուր ընդդիմության շուրջ կոնսոլիդացիա այս պահին տեսնում եք, միավորում, մենք Կան միավորումներ, ըստ սոցիոլոգիական հարցումների, ուրեմն ազգային ժողովում խմբակցություններ են ունենալու քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, Ուժեղ Հայաստան դաշինքը, արդեն դաշինք է, որովհետև մի 7-8 ուժեր միացել են, եւ Հայոց աշխարհազոր ռազմաքաղաքական միավորումը, որի ղեկավարը ես եմ, հայտարարել ենք, որ աջակցելու ենք Ուժեղ Հայաստան կուսակցությանը, կանցնի պատգամավորական խմբակցություն, հավանաբար կունենա նաև Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած Հայաստան դաշինքը եւ Գագիկ Ծառուկյանի ղեկավարած ուրեմն դաշինքը։ Այդ չորսը հավանաբար կանցնեն, կունենան ազգային ժողովում խմբակցություններ։ Եթե համաձայնվեն երեքը այնտեղ միանան, բնականաբար կունենան մեծամասնություն եւ Սամվել Կարապետյանին կարող են ընտրել վարչապետ։ Նիկոլենք անդադ հայտարարում են Գյումրի երկրորդ չի լինելու, լինելու է Գյումրի երկրորդ, լինելու է այդ ուրեմն տարբերակը, իսկ ամենալավագույն տարբերակը, որ մինչև այս տարվա գարնան վերջը մեր ժողովրդին ամբողջ Հայաստանով մեկ ոտքի անենք, կազմակերպենք անհնազանդություն գործող ապազգային թրքամետ իշխանություններին, պարտադրենք Նիկոլի ու իր կառավարության հեռացումը եւ գործող ազգային ժողովի լուծարումը։ Կարճ ժամկետի համար հարկ կլինի ձևավորել ժամանակավոր կառավարություն, որը կնախապատրաստի եւ կկազմակերպի ազգային ժողովի արդար օրինական նոր ընտրությունը։ Մտավախություն չկա, որ Վաղարշապատ 1-ի կբախվեք, ոչ թե Գյումրի 2-ը։ Ոչ, ես ուզում եմ մեր ժողովրդին հուսադրել, որևէ իշխանություն հավերժ չի։ Եւ ինչպես ազգային հերոս Մովսես Գորգիսյանն է ժամանակին հայտարարել, կեցցե այն Հայաստանը, որ վաղն է գալու։ Ցանկանում։ Այո։